Շնորհակալություն շնորհավորանքների համար։ Առաջնությանը կասեմ, որ ինչ-որ բաներ լավ ստացվավ մոտս, ինչ-որ բաներ այդքան էլ լավ չստացվավ։ Երեք առաջի գոտե մարտին դեթ ոնց որ այդքան լավ չէի զգում ինձ, իսկ հետո բացվա, ոնց որ լավ կարողացա գոտե մարտել։ Ես եզրափակում մի քիչ չգիտեմ, դեթ պիտի մարզիչներից հետ մի քիչ խորհրդակցեմ, կամ սխալ մարտավարություն է ընտրել, կամ էլ մի քիչ չհերի գցրես, չգիտեմ։ Էդլը պետքա հետո մի քիչ հանգստանամ, դնեմ ես էլ մարզիչներից հետ նայեմ, հասկանամ որն էր խնդիրը։ Դե իհարկե արդեն կուզեի գույնը փոխվեր, այս անգամ արդեն շատ մոտ էի ոսկուն, ուղղակի չեմ կարել բան ասեմ, այս անգամ արդեն շատ մոտ էի, հույսում եմ մյուս անգամ ոսկի կլինի։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ հավաքականի մարզիչներին, իմ անձնական մարզիչ Սամվել Գևորգյանի գլխավորությամբ, Սահակյան Էդիկին, Ընկեր Էդիկին և Ալեքսանդրյան Գևորգին, և իմ ֆիզիկական պատրաստական մարզիչ Պետրոս Մկրչյանին, իրանք բոլորը լումա ունեն այս մեդալի մեջ։ Առաջի վարկանիշային մրցաշարը գնալու է Սլավիկը, այդ ի սկզբանե տենց որոշել էինք, մարզիչներն էին որոշել, մենք էլ էինք տենց համաձայնության եկել։ Երկրորդը, եթե աստվածա Սլավիկը անի, իհարկե մենք մի մարզադպրոցից ենք, ընկերներ ենք, իսկ եթե ոչ, երկրորդը գնալու եմ ես, ու իհարկե գնալու եմ վարկանիշի հետևից, հետո էլ պայքարեմ օլիմպիական խաղերի համար։